Հիմա եկեք ձեզ ցույց տամ մի բան, որ շատ ֆրիլանսերներ չեն տեսել եւ չգիտեն։ Դա այն է, թե ինչպես է գործատուն տեսնում ձեր proposal-ը։ Սա տեսնելը ձեզ հնարավորություն կտա հասկանալ գործատուն ինչ է տեսնում եւ ինչ ինֆորմացիա տրամադրել ձեր մասին, ինչ գրել cover letter-ի մեջ, որպեսզի գործատուի ուշադրությունը գրավի։ Սա գործատուի դեշբորդն է, որտեղ որ նա տեղադրել է աշխատանքի հայտարարությունը, հնարավորություն է ունեցել հրավիրել ֆրիլանսերներ, ովքեր rising star կամ top rated աստիճան ունեն եւ նաեւ հնարավորություն է ունեցել proposal-ներ ստանալու եւ review անելու։ Այս հատվածն է, որ հիմա մեզ անհրաժեշտ է։ Ինչ ենք մենք այստեղ տեսնում։ Մենք տեսնում ենք ֆրիլանսերի մասին ինֆորմացիա, մենք տեսնում ենք նրա ստատիստիկան, ինչքան ժամ է աշխատել, ինչքան գումար է վաստակել ապօրքում, success score-ը ինչքան է, քանի գործ է արել եւ ավարտել։ Կվալիֆիկացիաները սա skill հատվածն է ձեր պրոֆիլում, որը որ համապատասխանում են տվյալ գործին։ Ժամավճարը ինչքան ժամավճար է bid արել եւ cover letter-ը, տեսեք ինչքան քիչ հատված է երևում cover letter-ից։ Այսինքն ձեզ այս հատվածից պետք է հասկանալ, թե ձեր մասին ինչ ինֆորմացիա է տրամադրվում։ Սա առաջին քայլն է, որ դուք անում եք ձեր պրոֆիլը, երբ որ optimize եք անում։ Իսկ ինչ է նշանակում best match։ Սա այն ֆրիլանսերներն են, ովքեր ընտրվել են այն իրենց work history միջոցով։ Այսինքն, երբ որ օրինակ, տեսեք, ես ֆրիլանսերները, օրինակ, այս աղջիկը 166 աշխատանք ունի կատարված եւ 166-ից 12 սկիլերը համապատասխանում են այն սկիլերին, որը որ աշխատանքի հայտարարության մեջ դրա համար, երբ որ դուք գործի եք դիմում, շատ կարևոր է սկիլեր հատվածը նայել եւ տեսնել, արդյոք այս սկիլերը համապատասխանում են ձեր պրոֆիլի սկիլերին, թե ոչ։ Կա բան, որ կարող եք ավելացնել, կա սկիլ, որ պետք չէր ձեր պրոֆիլում ներառել եւ պետք է հանեք ձեր պրոֆիլից,